Ճանապարհը ինքը կյանքի ճանապարհ է, բայց հետևելով արդեն թշնամու կողմի լրահոսին, ավելի շատ թշնամին կնախապատրաստվի պատերազմի։ Դե այնտեղ արդեն հատուկ զորքեր, ակտիվիստների, հա չագերտավոր ակտիվիստների բերումը դեպի Լաչինի միջանցքի հատված, Բերձորի հատված, կարելի է ասել արդեն դե Թուրքիայի պաշտպանության նախարարի հայտարարությունն էլ հետը, որ Ադրբեջան մեկնած թուրքական զորքը կմնա Ադրբեջանում այնքան վաղ, մինչև Զանգեզուրի միջանցքը իրանց սպասած, հա, երազանքը եղնի, հույս ունենք, որ չի եղնի, տարերով զիջել ենք, էլ ինչ զիջենք, զիջելու ոչինչ չունենք մենք, արդեն ժամանակն է ոչ թե զիջելու, այլ մենք մեզի հավաքելու, կոպիտած հայի հետին խելքը, հա, սպասած մոռանալու, հետին խելքը բերելու առաջ, ու այսօրվային ինչ ունենք գոնե այս մնացածը պահելու։ Դավաճանները շատ են հայերի մեջ, այնքան որ այնքան այդ որ ելավ պատի տակը կայնա, բդոնք ամենա վերին աստիճանի դավաճաններն էին։ Տալիս են, էդա։ Ամեն ինչն է վադա, կրթությունն է, բանակ չկա, բանակին տեր չի ընում, տոնածառը սարկում, էսինչ գիտեմ ինչեր են ընում, 2 միլիարդ փողած ասել, թողտար այնտեղ դիրքեր են կարկավոր էր։ Մենք մեր զիջենք, կուկան արդեն Սևանը։ Բայց ինչով չզիջենք, ո՞վ է պայքարողը։ Եթե միասնական լինենք, անպայման հաջողության կհասնենք, եթե ունենանք լավ ղեկավար երկրի համար։ Մեր մեծերը ասել են, մենակ միայն զենքով կա ահային փրկություն, պետք է զինվենք ու կարողանանք մեր բանակը նորից վերանորոգենք, վերակազմավորենք, հզորացնենք, միայն այդ դեպքում։ Նախկիններին ասում, ներկաները չեն կփանը։ Հիմա ամենակարևորն է, որ ժողովուրդը նորից ոնց որ 88 թվականին համախմբեց, այդ ձևի համախմբի, թե չէ հնարավոր չէ։ Զիջելու ոչինչ չունենք, նահագարակ նույնիսկ հետ բերելու ունենք։ Մեր ազգի, հա, սպասած ազգային ամենամեծ խնդիրն է, որ մենք մեր հույսը միշտ օդարի վրա կտնենք։ Միջազգային հանրությունն առհասարակ, ուրիշ պետություններ, ամեն պետություն ինքն իր ազգային շահն ունի, մեզի համար պետք է մենք մեր շեշտը տնենք մեր վրա, ոչ թե վայ Արևմուտք կամ Ռուսաստան կամ ուրիշ ինչ-որ մեկը մեզի կա օգնության։ Ամեն պետություն ինքն իր շահն ունի։ 4 ղեկավարից ոչ մեկի բերանը չեմ զեվորացի, սա մեր պատմական հողերն է, մենք չենք զիջում, Ադրբեջան պետություն չենք ճանաչում, որովհետև դա Սարկովի պետությունը, չեմ լսել, 4-ը ղեկավարն ենք փոխել, 4-ն էլ չեն ասել, այսինքն չեն մտածել հայրենիքի մասին, սա մեր պատմական հողերն է, Ադրբեջանը շինցու պետություն է, արհեստական պետություն է, ես չեմ ճանաչում այդպես պետություն, վերջ։